Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի նախագահություն, պատգամավորներ, ձեր քննարկմանն են ներկայացվում Ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավոր Սեյրան Մուշեղի Օհանյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն տալու մասին միջնորդագիրը։ Ցույլ տվեք ներկայացնել միջնորդագրի բովանդակությունը, ինձ հատկացված 20 րոպեների ընթացքում կփորձեմ տեղավորվել և շատ չչարաշահել ժամանակը։ 2022 թվականի նոյեմբերի 15-ին Ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում նախաձեռնված քրեական վարույթով տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ Արարատի մարզի Արմաշ համայնքի ղեկավարը Տիկին Վարդապետյան, հազար անգամ ներողություն, բարձրախոսները խնդրում եմ ուղեք, որովհետև դահլիճից ասում են, որ լավ չի լսվում։ Ես էլ ձեզ չեմ ընդհատի, ներողություն։ Շատ լավ։ 2022 թվականի նոյեմբերի 15-ին Ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում նախաձեռնված քրեական վարույթով տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ Արարատի մարզի Արմաշ համայնքի ղեկավարի 2005 թվականի հուլիսի 11-ի թիվ 34 և 35 որոշումներով անհատույց մշտական օգտագործման իրավունքով Պաշտպանության նախարարությանն են տրամադրվել Արարատի մարզի Արմաշ համայնքի Երևանյան խճուղի 24/1 հասցեում գտնվող 1.2 հեկտար մակերեսով և նույն խճուղու 1/4G հասցեում գտնվող 0.9 հեկտար մակերեսով հատուկ նշանակության հողամասերը։ Դրանցից առաջինը երասխ 1 զորամասի կարգավիճակ ունեցող հողատարածքի վրա արկա են եղել զորամասի շտաբը 252.8 քառակուսի մետր մակերեսով, զորանոցը 366.4 քառակուսի մետր մակերեսով, ճաշարանը 186.9 քառակուսի մետր մակերեսով, 636.6 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով շինությունը, ծածկը, ակումբը, կացայատունը, սանհանգույցը, հսկիչ անցագրային կետերը։ Իսկ երկրորդի երասխ 2 զորամասի կարգավիճակ ունեցող հողատարածքի վրա զորամասի շտաբը 212.7 քառակուսի մետր մակերեսով և 782.2 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով շինությունը, ծածկերը, ճաշարանը, պահեստը, սանհանգույցը։ Նախաքննության ընթացքում ձեռք են բերվել ապացույցներ առ այն, որ Սեյրան Մուշեղի Օհանյանը 2008 թվականի ապրիլի 14-ից մինչ 2016 թվականի սեպտեմբերի 9-ը ընկած ժամանակահատվածում, զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի պաշտոնը, իրականացնելով զինված ուժերի անմիջական ղեկավարումը, իրավասու լինելով կազմակերպել և վերահսկել զինված ուժերի ու Պաշտպանության նախարարության համակարգի մեջ մտնող այլ մարմինների և կազմակերպությունների գործունեությունը, պարտավոր լինելով հսկողություն իրականացնել ֆինանսական միջոցների ծախսման և նյութատեխնիկական միջոցների և ունեցվածքի օգտագործման նկատմամբ, ինչպես նաև իրավասու լինելով տալ Հայաստանի Հանրապետության անունից հանդես գալուլի ազորագրեր, այդ հիմքով պետական մարմնում մշտապես իրականացնելով կազմակերպական տնօրինչական վարչատնտեսական գործառույթներ, հանդիսանալով պաշտոնատար անձ, անձնական այլ շահագրգռվածությունից և խմբային շահերից ելնելով պաշտոնական դիրքն օգտագործել է ծառայության շահերին հակառակ, ազգուշությամբ առաջացնելով ծանր հետևանքներ։ Սեյրան Օհանյանը, օգտագործելով պաշտոնական դիրքը, Պաշտպանության նախարարության հաշվեկշռում հաշվառված և ի պաշտոնե իրեն վստահված առանձնապես խոշոր չափերի Արարատի մարզի Արմաշ համայնքի Երևանյան խճուղի 24/1 և 1/4G հասցեներում գտնվող հատուկ նշանակության հողամասերը և դրանց վրա առկա շինությունները շահադիտական նպատակով դարձրել է այլ անձինը, այդ կերպ վատնման եղանակով հափշտակելով դրանք։ Նկարագրված առարկները կատարվել են յուրաքանչյուրը 2 դրվագով։ Հիմա մի փոքր ավելի մանրամասն ներկայացնեմ մեղադրանքը, որպեսզի պատգամավորների համար ամբողջությամբ պարզ լինի կատարված առարկի փաստական կողմնու նկարագրությունը։ Սեյրան Օհանյանը, խախտելով հողային օրենսգրքի 60 հոդվածի 13-րդ կետի և 87-րդ հոդվածի 2-րդ մասի պահանջները, համաձայն որոնց արգելվում է քաղաքացիներին և իրավաբանական անձանց սեփականության իրավունքով փոխանցել պետական և համայնքային սեփականություն հանդիսացող հատուկ նշանակության հողերը և դրանց վրա կառուցված շենքերը կամ շինությունները, հանձնարարել է կադաստրային արժեքից անհամեմատ էժան գնով օտարել Արարատի մարզի Արմաշ համայնքի ղեկավարի 2005 թվականի հուլիսի 11-ի թիվ 34 որոշումով Պաշտպանության նախարարության նանհատույց մշտական օգտագործման իրավունքով տրամադրված նույն համայնքի Երևանյան խճուղի 24/1 հասցեում գտնվող հատուկ նշանակության երասխ 1 տարածքը 1.2 հեկտար մակերեսով հողամասը և դրա վրա առկա շինությունները։
Սեյրան Օհանյանը պաշտպանության նախարարության, կապիտալ շինարարության և զորքերի բնակավորման բաժնի պետ Արմեն Հակոբյանին լիազորել է հանդես գալ պաշտպանության նախարարության անունից, որի հիման վրա չբացահայտելով իրական գնորդին 2009 թվականի հունվարի 13-ին արդարադատության նախարարության կենտրոն նոտարական գրասենյակում Արմեն Հակոբյանի և պաշտպանության նախարարության Թիվը չբացահայտեմ, զորամասի հրամանատար Գրիգորի Խաչատուրովի հետ փոխկապակցված անձ Էդգար Արշակյանի միջև կնքվել է առուվաճարքի պայմանագիր։ Համաձայն այդ պայմանագրի, Արատի մարզի Արմաշ համայնքի Երևանյան խճուղի 24/1 հասցեում գտնվող 2.664.000 դրամ կադաստրային արժեքով հողը եւ դրա վրա առկա 8.895.600 դրամ կադաստրային արժեքով շինությունները, ինչպես նշեցի, դրանք զորամասի շտաբն են, զորանոցն են, ճաշարանը եւ ընդհանուր մակերեսով շինությունը։ Անհամեմատ էժան գնով, ընդամենը 4 միլիոն դրամով փաստացի վաճառվել է Գրիգորի Խաչատուրովին։ Սակայն պայմանագրի հիման վրա օտարված անշարժ գույքը, անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի վեդու ստորաբաժանումում որպես սեփականություն գրանցվել է Էդգար Արշակյանի անվամբ, այդ կերպ խեղաթյուրվել է գույքի իրական պատկանելիությունը։ Գրիգորի Խաչատուրովը երկու անգամ, նախ 2009 թվականի մայիսի 13-ին, այնուհետև 2016 թվականի օգոստոսի 16-ին նշված անշարժ գույքը գրավադրել է Ագվա Կրեդիտ Ագրիկոլ Բանկ Բաժնետիրական Ընկերությունում և ստացել առանձնապես խոշոր չափերով գումար, այդ կերպ օրինականացնելով նշված գումարի հանցավոր ծագումը։ Բացի այդ, Սեյրան Օհանյանը, կրկին խախտելով հողային օրենսգրքի 60 հոդվածի 13-րդ կետի և 87-րդ հոդվածի 2-րդ մասի պահանջները, առանձնապես խոշոր չափերով վատնում կատարելու դիտավորությամբ, հանձնարարել է կադաստրային արժեքից անհամեմատ էժան գնով օտարել նաև Արարատի մարզի Արմաշ համայնքի ղեկավարի 2005 թվականի հուլիսի 11-ի թիվ 35 որոշմամբ Պաշտպանության նախարարության նանհատույց մշտական օգտագործման իրավունքով տրամադրված նույն համայնքի Երևանյան խճուղի 1/4 Գ հասցեում գտնվող հատուկ նշանակության 32 տարածքը 0.9 հեկտար մակերեսով և դրա վրա առկա շինություններով։ Նշված անշարժ գույքի օտարումն իրականացնելու համար 2008 թվականի դեկտեմբերի 15-ին Սեյրան Օհանյանը Պաշտպանության նախարարության կապիտալ շինարարության և զորքերի բնակավորման բաժնի պետ Արմեն Հակոբյանին լիազորել է հանդես գալ Պաշտպանության նախարարության անունից։ Լիազորագրի հիման վրա չբացահայտելով իրական գնորդին 2009 թվականի հունվարի 13-ին արդարադատության նախարարության կենտրոն նոտարական տարածքում Արմեն Հակոբյանի և Պաշտպանության նախարարության կապիտալ շինարարության և զորքերի բնակավորման վարչության պետ Արմեն Գևորգյանի հետ փոխկապակցված անձ Նորայր Կարապետյանի միջև կնքվել է առուվաճարքի պայմանագիր։ Համաձայն այդ պայմանագրի, Արարատի մարզի Արմաշ համայնքի Երևանյան խճուղի 1/4 Գ հասցեում գտնվող 1.998.000 դրամ կադաստրային արժեքով հողը և դրա վրա առկա 5.583.400 դրամ կադաստրային արժեքով շինությունները, ինչպես նշեցի, դա զորամասի շտաբն է և ընդհանուր մակերեսով շինությունը, ծածկերը, ճաշարանը, պահեստն ու սանհանգույցը, անհամեմատ էժան գնով, ընդամենը 2.500.000 դրամով փաստացի վաճառվել է Արմեն Գևորգյանին։ Սակայն նշված պայմանագրի հիման վրա օտարված անշարժ գույքը, անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեյում որպես սեփականություն գրանցվել է Նորայր Կարապետյանի անվամբ, այդ կերպ, ինչպես և նախորդ դեպքում, խեղաթյուրվել է գույքի իրական սեփականատիրոջ տվյալը։ Այսպիսով, Սեյրան Մուշեղի Օհանյանին մեղսագրվում է երկու դրվակ, 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված քրեական օրենսգրքի 179 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով, համապատասխանում է 2022 թվականի հուլիսի 1-ին ուժի մեջ մտած քրեական օրենսգրքի 256 հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետին և երկու դրվակ 308 հոդվածի 2-րդ մասով համապատասխանում է 22 թվականի հուլիսի 1-ին ուժի մեջ մտած քրեական օրենսգրքի 441 հոդվածի 2-րդ մասի 5-րդ կետին հանցավոր առարկների կատարում, այն է, օգտագործելով պաշտոնական դիրքը, առանձնապես խոշոր չափերով վատնում կատարելը երկու դրվակ, ինչպես նաև անձնական այլ շահագրգռվածությունից և խմբային շահերից ելնելով իր պաշտոնական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելը, որն ազգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ, կրկին երկու դրվակ։ Ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավոր Սեյրան Մուշեղի Օհանյանի կողմից վերոնշյալ հանցավոր առարկների կատարումը հաստատվել է քրեական վարույթի նախաքննությամբ ձեռքբերված մի շարք տվյալներով։ Ես ուղղակի համառոտ կթվարկեմ ապացույցները, որտեղ դրանց հատ-հատ բացահայտումը կտևի շատ երկար։ Նաև գրավոր ներկայացված միջնորդագրում բոլորիդ հասանելի են ապացույցների բովանդակությունները։ Մասնավորապես, Արարատի մարզի Արմաշ համայնքի ղեկավարի 11/07/2005 թվականի թիվ 34 և 35 որոշումներ,
Կադաստրի կոմիտեից արգրավված կադաստրային թիվ էլի գործերի անունները չբացահայտեմ երկու գործերի զննությամբ։ Արդարադատության նախարարության կենտրոն նոտարական տարածքից արգրավված 31 և 32 զորամասերի հողատարածքների և դրանց վրա առկա շենք շինությունների օտարման վերաբերյալ կնքված անշարժ գույքի առուվաճարքի պայմանագրերի վավերացման մասին նոտարական գործերում առկա փաստաթղթերի զննության արձանագրությամբ։ Դեպքի վայրի զննության արձանագրություններով կադաստրի կոմիտեից ստացված գրությամբ և դրան կից տեղեկանքով վկաներ Նորայր Կարապետյանի, Արմեն Գևորգյանի, Էդգար Արշակյանի, Գրիգորի Խաչատուրովի, Արմեն Հակոբյանի, Վարուժան Մուրադյանի և 2005 թվականի սեպտեմբերի 5-ից մինչ 2010 թվականի սեպտեմբերի 10-ն ընկած ժամանակահատվածում կառավարության առընթեր անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի աշխատակազմի ՎԵԴ-ի տարածքային ստորաբաժանման ղեկավար, անշարժ գույքի պետական ռեգիստրի պաշտոնը զբաղեցրած Էդիկ Ավետիսի Ավետիսյանի ցուցմունքներով։ Սեյրան Օհանյանը հիշյալ հողատարածքներ նոտարելու վերաբերյալ հրաժարվել է ցուցմունք տալուց։ Միևնույն ժամանակ, օգտվելով իր իրավունքից, վաղեմության ժամկետներն անցնելու հիմքով, իր նկատմամբ քրեական հետապնդում չիրականացնելու վերաբերյալ որևէ դիրքորոշում չի հայտնել։ Այս դեպքում քրեական դատավարության օրենսգրքի իմպերատիվ պահանջն է, որ վարույթը պետք է շարունակվի ընդհանուր կարգով։ Հիմք ընդունելով ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավոր Սեյրան Մուշեղի Օհանյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն ստանալու մասին ազգային ժողով դիմելու վերաբերյալ հսկող դատախազի առաջարկությունը և ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 96 հոդվածով քրեական դատավարության օրենսգրքի 37-րդ հոդվածի առաջին մասի 9-րդ կետով ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 108-րդ հոդվածով միջնորդում եմ։ Տալ համաձայնություն ազգային ժողովի 8-րդ գումարման պատգամավոր Սեյրան Մուշեղի Օհանյանի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցելու վերաբերյալ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Հարգելի պատգամավորներ, հարցերի համար կարող եք հերթագրվել, հերթագրում։ Շնորհակալություն, Տիկին Վարդապետյան, առաջին հարցի իրավունքը իմն է, ես ուզում եմ հարցնել, արդյոք այս ընթացքում որևիցե ձևով, որքանով ես հասկացա, զորամասի տարածքը սեփականաշնորվել է, հանձնվել է երրորդ անձի և դրանից հետո գրավադրվել է, կա բացատրություն որևիցե, ճիշտ ամենք ստեղ դատավորի կարգավիճակ չունենք, բայց այնուամենայնիվ հետաքրքիր է հասկանալ, կա որևիցե բացատրություն, ինչի համար են զորամասի տարածքը հանձնել երրորդ մեկին և դրանից հետո գրավադրել բանկում, որևից է բացատրություն, չգիտեմ, պետական շահի համար, կամ այլ գումարը այլ տեղ ուղարկել, ինչ-որ բացատրություն եղել է այս ընթացքում։ Պետական շահի տեսանկյունից բացատրություն չի հնչել, հիմնական բացատրությունը, որը որպես իրավաբան ինձ հասկանալի է սխեմայի մեջ, պարոն Սիմոնյան, կանում է նրանում, որ երրորդ անձի անունով գրանցված գույքը, գրանցելը ի սկզբանե նպատակ է ունեցել թաքցնել իրական գնորդին, այսինքն ցույց չտալ, թե ում է օտարվում տարածքը։ Հետագայում իհարկե բանկում գրավադրումը և շահառուին վերհանելը, ով ստացել է բանկից գումար, մեծ հնարավորություն է տվել բացահայտել իրական սեփականատիրոջը։ Թույլ կտամ ինձ ասել, պետական շահի տեսանկյունից որևէ բացատրություն չի հնչել, բացատրությունները խիստ անորոշ են, ոնց որ տվյալ իրավիճակում կարող էր ակնկալվել, հատկապես որ հողային օրենսգրքի ուղիղ պահանջ կա տվյալ տարածքները չօտարելու, այսինքն օտարման ուղիղ արգելք ունենալու վերաբերյալ, այսինքն այստեղ նույնիսկ հակասության մասին խոսք լինել չի կարող, որ կարող էին և օտարվել, կարող էին և չօտարվել, մենք տվյալ իրավիճակում կողմնորոշվել ենք, օրինակ բանակի լավագույն շահից ելնելով։ Փորձեր եղել են հիմնավորելու, որ այ ծախսատար էր, մեզ այդքան մեծ տարածք անհրաժեշտ չէր, մենք այդքան նաև միավորներ չունեինք զինվորական տեղավորելու համար այդ զորամասերում, բայց դրանք որևէ փաստաթղթային հիմնավորումներ նախաքնությունը չի հայտնաբերել և նախաքնությանը չեն էլ ներկայացվել։ Ուսամ կարողացա պատասխանել ձեր հարցին։ Ժողովրդական լեզվով ասած, զորամասը վերածել են գումարի և բացատրություն չկա, դա ինչի համար է արվել, ճիշտ եմ, չէ՞ հասկանում։ Պետական շահի տեսանկյունից բացատրություն չկա, այո։ Ես ուզում նաև մեր քաղաքացիներն էլ հասկանան, թե ինչի մասին է խոսքը։